Բարև ձեզ, եթերում բացարձակ արժեքն է, իսկ այսօրվա իմ հյուրը Էրիկ Շահբազյանն է, ով շատերին հայտնի է թութութու լավա անվամբ։ Բարև ձեզ, Էրիկ։ Բարև ձեզ, Անահիտ ջան։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդմանս մասնակցելու հրավերը։ Ես եմ շնորհակալ, որ հրավիրել եք։ Վստահ եմ, այսօր նույնքան անկեղծ հարցազրույց ենք ունենալու, որքան որ դուք մշտապես խոսում եք եւ անկեղծանում եք ձեր կյանքի մասին։ Որ ես այնքան անկեղծ եմ ու ամեն ինչ պատմել եմ, ես չեմ պատկերացնում, ինչ պետք է այսօր խոսամ, որ մեր հեռուստադիտողները եւ մեր ապագա հետեւորդները իրանց համար նորություն լինի, ես վստահ եմ մենք կգտնենք միասին նման թեմաներ։ Էրիկ, ուզում եմ սկսենք ամենասկզբից։ Դուք ծնվել եք Հայաստանում, այնուհետև մեկնել եք Բուխարիա, հետո նորից վերադարձել եք Հայաստան, Ամերիկա եւ այլն։ Տեսեք, շատ լավ գիտեք, ինֆորմացված եմ բավականին, արդեն վախենում եմ։ Եվ ինչպես դուք եք նշում, դա եղել է ձեր այն տարիքը, որի ժամանակ փորձում էիք հասկանալ ինքներդ ձեզ, թե ինչ կյանք եք ուզում եւ այլն։ Ցիտում եմ ձեզ, այդ ժամանակ դուք ընտրեցիք փողոցի կյանքը, ինչպես դուք եք շատ հաճախ ասում։ Ուզում եմ վերադառնանք ձեր կյանքի այդ շրջան։ Մի րոպե, ցավով մենք վերադառնանք։ Կարևորը, որ դա արդեն անցյալում է եւ մենք կարող ենք հանգիստ խոսել այն։ Անայ ջան, անկեղծ ասեմ, այնց է Աստված իմ ուղեղի մեջից մաքրել, ես որ մեկ-մեկ ուզում եմ հիշեմ, չեմ կարողանում հիշել, այդտես մաքրվել այն մեջից, բայց ինձ թվում է, որ ուզենք կարանք հիշենք։ Հիշենք, քանի որ սա նաև կարծում եմ ուսուցողական ծրագիր կարող է լինել, որովհետև շատ քիչ դեպքերում է, որ մարդիկ կարողանում են իրենց մեջ այդ ուժը գտնեն եւ նման ձևով ինքնամաքրվեն։ Սկսենք, ինչն է ձեզ հետաքրքիր, որ հետ գնացինք, օրինակ ինչի սկսենք։ Իրականում այն շրջանը, երբ որոշեցիք ու ընտրեցիք փողոցի ճանապարհը, ինչերի հանդիպեցիք եւ Like, ես փոքր ժամանակվանից ազատություն շատ եմ սիրել, ազատություն, չեմ սիրել պարտավորվածություն ունենալ, այդ իմ ամենա number one չսիրած բաննա, որ պտի ինչ-որ մի կանոնով ապրես, rules է, այդի, ազատ գրաֆիկ եմ սիրել, ինչ ուզենամ անեմ, հենց այդ ազատ գրաֆիկն էլ ինձ տարավ կործանման, ինչ ուզենում ես անում, ես չես աշխատում, ոչ սննդակարգ ես հետևում, ոչ ապրելակերպիտ ես հետևում, ու այնքան գայթակղությունները մեծ են ու այդ դեռահաս տարիքում ու հաճելի, որ ամեն մեկին մի ուղղությամբ տանում է, մեկը կարող է տանի թմրամոլության, մեկը տանի հանցագործ կյանքով, ու ամեն թմրամոլ չի, որ հանցագործ կյանքով է էլի տանում, մարդիկ ենք ասեն, դե որ թմրամոլը հանցագործ է կարա լինի, մեկին կարող է տանի 1000 կներեք տարբեր սերա կողմնորոշումների, ամեն մեկին մի ձև է տարվում, դրա համար ես էլ գայթակղվա այդ փողոցի կյանքը, որտեղ Ամերիկայում այնպես հաճելի է այդ ամեն ինչը, մանավանդ երբ գումարի կարիք չունես, գումարը այո, այնտեղ Ամերիկայում եթե տարիքում ես, գումարն էլ պետք չէ, ամեն ինչ տրվում է հեշտ, ինչ ես ուզում վարկանական տրվում է, ու այդպես ընտրեցի այդ անհաջող կործանման կյանքը, որը տարավ ծայրահեղ կործանման ու 99%-ը, երբ որ դու գնում ես, կամ պետք է գնաս բանկ, կամ ինքնասպանության, կամ ինչ-որ միտը գլուխդ ասել մամայիս, գելես տենից գլուխդ կուտես, տղես, այդ վիճակն է, բայց փառքն է ամենակարող տիրոջը, որ ես հենց հիմա ձեր մոտ եմ ու շատ դիտողներից ավելի առողջ եմ ինձ զգում, ոչ մի հիվանդություն վստակ ասեմ չունեմ, դա միայն Աստծո զորությունն է։ Ուզում եմ խոսել այդ շրջանում ձեր ծնողների արձագանքի մասին, բնականաբար պարզ է, որ նրանք տանջվում էին, որ նրանք ելքեր էին գտնում ձեզ հետ բերելու, Ամերիկայում եք դուք, եթե չեմ սխալվում, այդ ամեն ինչը սկսել եւ ինչպես դուք եք ասում, եղել եք կոնչիննին արկաման։ Այո, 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 չեմ ամաչում, որտեվ եղել եմ, այդ բառը մեղմ ասած այդ ժամանակաշրջանում, որովհետեւ եթե ես հիմա տեսնեմ այդ level-ի իմ մակարդակով մարդու, ավելի վատ բառը կարող եմ ասել, ես ընդունում եմ, որ շատ անհաջող իսա մանկությունս լավ է, այդ ժամանակը մանկության հետ չեմ կարող ունենալ, այդ դեռահասության ժամանակ մոտ շատ վատ ընթացք ա եղել, կոնչինից էլ մի բան ավել։ Ծնողները ինչ էին անում։ Նայեք, իմ պապաս մահացել ա 42 տարեկանում, իմ ձեռների մեջ ա մահացել, երբ որ 18-ից լրացավ, իմ ծնողները շատ են ինձ սիրել, երևի այդ սերը այնքան մեծ ա եղել, ահա որ տարբերվողս է, ես երբ որ մեծացել եմ, իմ ընկերների տանիքներին տեսել եմ, միշտ հիմա էլ այդ ծնողի իմ սերը տալիս է, ավելի ուշ, չգիտեմ դա ինչ եմ ես արել, կամ ինքը ինձ զեվա ինձ սիրում, որ այդ յուրահատուկ է,
Բոլորը կասեն, բոլորն է սիրում են, բայց այդ յուրահատուկ սերը, ու նույն սերն էլ զգում եմ, այդտենց ոնց որ իմ ծնողն է սիրում Աստու կողմից, երբ որ ես Աստուն ընդունեցի, այդ նույն սերն է Տերն է ինձ տալիս. Իրանք տարապում էին, ամեն ինչ փորձում էին անեն, կողքի բարեկամներ, հարևաններ, միշտ փորձում էին ինձ անեն, վատը քրտ, ուղարկի բանդ կամ ուղարկի հոգեբուժարան, հերու Իրանից հրաժարվի. Մամաս չէր հրաժարվում, չէ, ասում եմ, ինքը այդ մարդը չի, ես իրան ճանաչում եմ, ասենք, որ ես զգայի իմ տղեն էդ է, ինքը այդ չի եղել, ու ամեն ինչ անհնարին է, այդ կին հալով ես իմ մայրիկին այն աստիճանային հասցրել, եթե Աստված չանի իմ մամայիս հետ ինչ-որ մի բան կատարվեր այդ ընթացքում, ես հաստատ մահացած կլինեի կամ այնպես կործանված, որովհետև այդ մայրական սերը, երբ որ արդեն օյաղանում ես ու դու հասկանում ես ինչեր ես անում, չես չի կարա ինձ ներել, ինքնասպանություն կան, որովհետև դա աններելի է, դու ամենայն լավ ծնողին քո պատճառով ինքս տարապում ա, երբ որ ես իմ մայրիկիս նայում եմ, այնքան է իրան այն աստիճան հասրել, ես իրան մահացած դիակը ոնց որ քայլել, երևի այդ Աստված այնքան է սիրել ինձ, իմ մայրիկին, որ չի թույլ տվել, գիտեր, որ իր գլուխը ես ուտել, իմ պահվածքով հաստատ վատ կլիներ, այնքան եմ ես շնորհակալ։ Իսկ այդ ընթացքում հետաքրքիր է, Էրիկ, բնականաբար պարզ է, թմրամոլը անգիտակից է, թմրամոլը էգոիստ է, թմրամոլը այդ պահին մտածում է միայն իր հաճույքների մասին, կեղծ ու պիղծ հաճույքների մասին։ Այդ ընթացքում, երբ նայում էիք մայրիկին, գիտակցում էիք, մշտապես գիտակցում էիք, թե ինչ վիճակում են։ Նայեք, երբ որ ուղեղը տանջատած է լինում, դու դառնում ես էգոիստ ու այնքան է ուղեղը հազարի տակ աշխատում ստի վրա կենտրոնացած, դու դառնում ես ստի պրոֆեսիոնալ, կարողանում ես մայրիկիդ այնպես խապես իրան հանգստացնես ու այն մի ուղեղի մասով է արդեն պլանավորես ինչ պետք է անես, որ այս մոտակա 3-4 օրը ամեն ինչ տեղը գցես, կարողանում էի կեղծ խապեի էլի այդ ժամանակաշրջանը, երբ որ ուզում էի ինչ-որ մի բան անել, ինքն էլ գիտեր արդեն, հասկանում էր, որ խապված է, բայց ուզած չուզած տարբերակ չկար, այն աշխարհի էլ գումար չի եղել, որ իմ վրա չծախսեն, փորձեն թե բժշկորեն, թե ինչ-որ կաշարքով, մեկ-մեկ է լուրջ պաշտոնյա մարդիկանց խնդրում էին, որ գային իմ հետ, ամեն տեսակի բժշկորեն ոչ մեկ չէր կարողանում, ես ասում էի, ու ուղիղ ասում էի, ես թմրադեղերը սիրում եմ, իմ համար թմրադեղերից այն կողմ ոչ մի սեր չկա, չեք կարա, կարաք ինչ-որ մեկը տվեք, որ ես բավարարված ազգայի, դրա համար արդեն չէին հարմարվում, բայց հարմարվել էին այդ սիտուացիային, բայց իրանք չեն, մինչև վերջել, իրանք ասում են, ես չեմ կարա ընդունեմ, պետք է ես ամեն ինչից դուրս գաս, հարմարվել էին, որ ես օգտագործում եմ այդ ամեն ինչը, բայց չէին հավատում ու չէին հարմարվում, որ պետք է տես լինի, այսինքն կներես, եղել է դեպքեր, որ ինձ տանից դուրս են հանել, հենց մեր չեն է թույլ տվել մեր շենքում ապրեմ, մամաս իմ հետ ասել է, հա գնա սպրծնի, բայց ինձանից հետո մի քանի ժամ հելել է ինձ ամանեկե, որ գիտի գումար չեմ ունենա, կամ մեկին պետք է վնասեմ, կամ ինչ-որ գողություն անեմ, հելել է իմ հետևից գումար, որտեղ խնդրում եմ, բալես, արի, շորը դրել է, ամեն ինչը մենակ կողքս մնա, ինչ ուզես կտամ, այդպես ծնող, դրա համար Էրիկ, ձեր թույլ տվությամբ եմ այս հարցը տալիս, ներողություն եմ խնդրում, եթե ինչ-որ առումով կարող ցավեցնեմ, հայրիկի մահը ինչ-որ առումով կապում եք ձեր վիճակի հետ։ Այո, այո, ես այդ ժամանակ Աստծուն նեղացել էի, որ անկեղծ ասեմ, Աստծուն ճանաչել եմ փոքր ժամանակից ու սիրել եմ, էլի, իմ մեջ Աստծու սեր եղել է, երբ որ պապաս մահացավ, ես իմ համար Նիզաշտո տեղը մահացավ, սիրուն, սիմպաթիշնի, առողջ, այնպես տղամարդ էր, Ալեն Դելոնի հետ էին համեմատում իմ պապայիս, ասում, ես իմ պապայիս 10%-ը չեմ նման, էլի տեսքով, ու միշտ հպարտանում է իմ պապայի համ, որ տարիքով ջահել էր, ոնց էր իմ համար իդյալ լիներ, ու ես պետք այն ժամանակ վայել է իրան, ասես պատական ասում են ինքը հիվանդը ձայնն էր քաշվել, գնում է հիվանդանոց, ասում են ամենաշատը 20 օրից 1 ամսվա կյանք ես ունենալու, ու երբ որ ինքը Ամերիկայից այդ ընթացքում եկավ, ես պապայիս չէի ճանաչում, այն տղամարդում, որ տեսել էի, ոնց որ մի 85 տարեկան ծերացած, մի ու երբ որ ես երազներից մեջ տենում եմ, պապայիս միշտ այդ վատ տեսքով եմ տենում, չգիտեմ, քի այդ տպավորվել է։ Ինչ եք վերջին անգամ խոսել հայրիկի հետ, հայրիկը խոսում էր ձեր վիճակից կամ խոստանում էիք նրան, որ ես իմ խոստման մեջ չնայած արդեն դրժել է, պապաս տատուներ չի սիրել, ամբողջ ու սուտ չի սիրել, որ խոսաս, հիմա այդ փառք տիրոջը պահում եմ,
Ինձ ասել է երկու բան չանես, տատու չտնան վրետ, բայց այդ վաղ արդեն ունեի մի հատիկ, որ ինքը թաքուն տեսել էր, բայց չեր ասել էլի։ Ասեց հանկարծ կյանքում սուտ չխոսաս ու վրետ տատուներ չտեսնեմ։ Հիմա ես չկարողացա իմ պապայիս այդ տատուների պահով պահել, բայց ինենց է իմ մեջ ջնջվել, ես իմ տատուների իմ վրա չեմ ազգում։ Ճիշտ է, ինքը ֆիզիկապես իմ վրա երևում է, բայց հիմա իրանց ինչ էլ ուզում աշխարհը շուռ գա, ես իմ վրա տատու չեմ ավելացնի։ Եթե ժամանակը հետ տայիք, հայրիկին վերջին անգամ ինչ կխոստանեիք։ Անկեղծ ասած չեմ կարող ասեմ, ուղղակի հայրիկիս հետ այդ ժամանակներս հետաքրքիր կանցնեի, այն վաղ մանկամիտ էի, չէի հասկանում, պապաս ձեռներից մեջ մահանում էր, բայց չէի հասկանում, էլի երբ որ մահացավ այդ ժամանակ, հա հույս ունեի, որ պետքա փրկվի, պետքա փրկվի, այն էլ տենց։ Երիկ, դուք ամուսնացաք Ամերիկայում և ձեր ընտանիքը, որը, ինչպես դուք եք նշում, բավականին գեղեցիկ էր, քանդվեց հենց այդ նույն թմրամոլության պատճառով։ Այո, այո, ես շատ քիչ եմ, մի անգամ եմ խոսացել, շատ գեղեցիկ ընտանիք էր, այդ ամեն ինչը շատ ոնց որ ավանդապաշտ ընտանիքներում, շատ ճիշտ ձև կազմակերպվեց, գեղեցիկ, բայց էլի ասեմ, քանի որ հայր չունեի, այն խիստ մայրս էլ, ախր մամաս չափից շատ է ինձ երեսնում, և այդ երես տալն էլ, այդ սերն էլ ինձ չեմ հասկանում, ինչ ուզեցել եմ, սենց ասեմ, այդ կինը իմ համար արել է, այդ շրջանում էլի, որ երբ որ ես ամուսնացա 20 տարեկան էի։ Դուք ամուսնացաք հուսալով, որ կփոխվի ձեր կյանքը։ Չէ, ես այդ ժամանակ կայ վատ բաների մեջ, բայց տենց այդ կարգի վա, Ամերիկայի համար հետի նորմալ է։ Որ ես տեսնում եմ իմ Ամերիկայի համար, հետի Ամերիկայի համար շատ նորմալ է, բայց ձեր և հիմա իմ ապրելու համար աբսուրդ է։ Այդի կարելի էր ամերիկական մենթալիտետով ընդունվել, այդ կարգի չէ։ Երբ որ արդեն ամուսնանում ես, ընտելանում ես ու դու ապրում ես աշխարհի կյանքով, քո ներսում չկա այն իսկական հավատքը, հա, զուբրի տարած աստված, աստվածը կա, բայց չես հավատում իրական, չունես վախեր ոչ մի բանից, արդեն գրում ես մեկ ու մեջ ֆլիրտներ ուրիշ աղջիկների հետ, օրինակի համար, տեսնում ես քո կինը անտանելի չի կարողանում տանել, կռիվներ, այնքան դժվար է հիմա ընտանիք պահելը, պատկերացնում եք, այս նոր սերնդի մեջ դու ամուսնանում ես 20 տարեկան, անընդհատ կռիվ, հա լավ, հասկանում ենք, ու արդեն այն պահն է գալի, որ դու ձեր ասած կոնչնի նարկոմանն ես դառնում, խաղամոլ ես դառնում, անընդհատ հա դու ուզում ես փորձես, բայց դե հիմիկվա այն ժամանակվա հիմիկվա աղջիկները, այդի երկար չէ էլի, ես նոր սերնդի ամուսնության մասին եմ ասում, չեն դիմանում, ծնողներ տենում այսի, նայում, ասում այսի դզվողը չի, հելի վեշեր էդ հավակի, պայքարել չկա, այդ որ մենք իմանանք ընտանիք, եվ որ մենք հայկական ընտանիքներս հասկանանք, որ ամուսնությունը, այն որ եկեղեցիում խոսք ես տալի լավ ու վատ օրերա լինելու, բայց փորձությունները պետքա լինի, եթե դու ընտրում ես այդ կյանքը, հա, ես ջահել տղայ մեղի, ուղեղ ջուրա, բայց մեր տենում ես մեր ծնողները կամ իրանց ծնողները, դրանց ու պետք է պատրաստ լինեն այդ դրանց մեջ, չեմ մեղադրում այդ ընտանիքին, չեմ մեղադրում, որտեվ ես իմ մեղքը շատ-շատ մեծ ունեցել եմ, բայց… Իսկ այդ ընթացքում փորձել եք ինչ-որ քայլեր անել փոխվելու հետ կապված, բուժվելու հետ կապված… Չէ, ես ավելի եմ նեղացել, երբ որ արդեն կտրականապես բաժանվանք, ես… Դե որ այսքան խոսացել ենք, շատ չեմ ասել, երևի շատ քչերում գրում են, ես ոչ մի գաղտնիք չունեմ ոչ հետևորդներից, ոչ էլ ինձ դիտողներից, ես ունեմ 10 տարեկան որդի, որը Ամերիկայում է, ու ես հավատում եմ, Աստված այնպես առաջնորդելու, որ ես իմ տղային ճանաչելու եմ, ես իրան չեմ տեսել ընդհանրապես, սա բացառիկ խոստովանություն է, այո, այո, ես ընդհանրապես իրան չեմ տեսել, ու աղոթում եմ ու ուզում եմ շատ-շատ եմ ուզում Լիլիթին կնոջ հետ, ես Լիլիթին շատ-շատ եմ սիրում, ինքը այնքան լավն է, յուրահատուկ աղջիկ է, ու ես այս պատմությունը կպատմեմ, Լիլիթի հետ մի հատ յուրահատուկ դեպք է կատարվել, Լիլիթի հետ մենք պատրաստ ենք մեր իմ տղային, սենց այն ինքը ճիշտ է, չի կարա մայրական սերտ պետք էլ չի, իր մայրը ուրիշ է, բայց տենում է այն կիսատ իմ թողած սերը, հայրական իմ սերը ավելացնի, պատրաստ ենք մենք այդ տղային, իմ տղային սիրել, ընդունել, ու այն ինչ որ ես 10 տարվա ընթացքում չեմ թողել, երևի ճիշտն էլ էտա, ես 10 տարվա ընթացքում ինձանից լավ բան չէր սովորի,
Հիմա ես այնքան վստահ եմ, որ կարամ իրանել պահեմ մինչև խոր իմ ծերություն ու այն դաստիարակությունը տամ, ոնց որ իրական պապան կլինի, ոնց որ իմ պապանը ինձ չի հասրել, բայց այդ ընթացքում 18 տարվա մեջ են սերատվել, որ Էրիկ, ձեր որդին այն կնոջից է, ում հետ ամուսնացած եք եղել։ Իմացել եք, որ նա հղի է բաժանվել։ Այո, մենք երբ որ բաժանվանք, ինքը 9 ամսեկան արդեն հղի էր։ Էլի ցենց մի հատ վիճաբանություն եղավ, իմ պատճառով 500 հոգանոց հարսանիք հարամ եղավ։ Գնացել էինք ու այդ դեպքից հետո, ոնց որ ես գնացի բանտ, ես երբ որ գնացի բանտ, ինքն էլ արդեն ոնց հարամ է սանում, իմ պատճառով այդ կռիվը եղավ, ոնց որ ես եղա պատճառը։ Երբ որ բանտից եկա տուն, տեսա ինքը գնացել էր, իր վեշերը հավաքել էր ու գնացել էր։ Իսկ երբեք քայլեր արել եք։ Այո, այո, շատ եմ արել, չեն հավատացել, անկեղծ ասեմ, շատ եղել է քայլեր, որ արել եմ, ու երբ որ իմ ուզածին չեմ հասել, ահա որ շատ վատ վիճաբանություն է եղել հեռախոսով, ու դրա համար ես պատասխանատվությամբ եմ ենթարկվել, մի քանի ամիս բանտարկվել եմ, ու այն է պատճառը եղել, որ ինձ շուտ են արձակել, որ ստորագրեմ իրանց ընդհանրապես կյանքում չցավացնեմ, չմոտիկանամ։ Ես երբ որ բանտում էի, դատերս էր կարդում, տեսա այդ իմ նախկին կնոջը բանտում, ես իմ մեջ խոստացա, ինքը շատ ուրախացած էր, էլի պիտի այնպես ես վիրավորվա, ասենք ճիշտ է, ես իրանց հավացրել եմ, բայց հաստատ այդ աստիճան չեմ կարեցեց հավասնեմ, որ ասենց որ իննա դու գար նստեր ու ժպտար, որ տես սա գլուխդ ոնց եմ ուտում, ես տենց զգացի, բայց ես իրանց ներել եմ, ես ներողություն եմ խնդրել Աստծուց ամենակարևոր, ես իրանց ներելուն չեմ սպասում, կարևորը ես բոլորին ներել եմ, չունեմ ինչ-որ մեկի իմ կյանքում, որ ես իրան չսիրեմ, այն մարդկանց է, որ չեմ սիրել, ամեն օր աղոթում եմ, որ հանկարծ ես աշխարհից գնամ, տիրոջ բոլոր պատվիրանները կատարած լինեմ։ Էրիկ, իսկ տեսեք, նշեցիք, որ պատրաստ եք Լիլիթի հետ ընդունել ձեր որդուն, եթե գա նման մի օր, պատկերացրել եք հանդիպումը, պատկերացրել եք, թե ինչ եք խոսելու նրա հետ։ Այ, այնքան եմ հավատում, ինքը իմ հետ մի օր մնաց, իմ արունն է, ինքը որ իմ հետ մի օր հանդիպեց, սյո, իմ տղեն է լինելու։ Չգիտեմ ինքը ոնց կարա տրամադրվի, ինչ կարա ասի, ինքը իմ տղեն է լինելու, ասենք ինձ պետք է մի օր, որտեղ ես հավատում եմ, ինքը չի կարա չսիրի, չի կարա ինձ չսիրի, ու ես երկու օր առաջ մի հատ լավ ընկերոջ տարիքով ընկերոջ ունեմ, իր տղեն ինձ այնքան է սիրում, որ իմանում եմ 10 տարեկան ու մտքիս հետ է գալիս, որ տղես 10 տարեկան ու ինձ ուրախ, ասում եմ, չեմ պատկերացնում, ուզում եմ տենամ, շատ եմ ուզում, նկարն էլ չեք տեսել, շատ փոքր ժամանակ տես նկար ա եղել, պատահական ուարկել են, տեսել եմ, միշտ այդ երբ որ Աստուծ դուրս է ապրում, փորձում է չնայեմ, որտեղ գիտե անհնար է իրանց հետ բարիշել այդ ժամանակաշրջանում, ու իմ հետ տղայ, ասում եմ, միշտ ուզում էի սառը լինեի, չէր հետաքրքրում, ով էլ խոսում էր դրանից, ասում է այդ թեման փագա, բայց հիմա ահա որ շատ եմ ու հավատում եմ, որտեղ Աստված այսքան տվել է, այդքան դռները բացել, երբ ես հաղորդումն է կարող է պատճառ դառնա, որ իմանան ես իմ տղայի համար ոնցքան Անժելիկայիս եմ սիրում, տենց էլ իմ տղային եմ սիրում, կապ չունի, նույնը իրանց ընտանիքին, այդ սերը սիրում եմ ու հարգում եմ ու պատրաստ եմ, լավ, հա, հա, այո, ուղղակի ցավ է նա, որ առանց հայրը մեծացել ու այսքան ժամանակում Ամերիկայի նման պիղծ, այո, այդ երկիրը բղծության տանող երկիր է, կարող է այս բառի համար ժամանակին հետո ասել, մեր երկրին պիղծ է, սարը ես այդ երկրից բղծությունից բացի չեմ տեսել, դրա համար Ամերիկայի Միացյալ Նահանգներ ջան, կներեք, որ այդ տպավորությունով եմ էլ է, կարող է սխալվում եմ, բայց այդ կարծիք ունեմ։ Էրիկ, ուզում եմ հասկանալ, ինչպես եղավ, ինչ այն օրը, այն պահը, երբ եկաք գիտակցության, երբ արթնացաք մի օր և որոշեցիք, որ ձեր սերը Աստվածն է և դուք պետք է դառնաք իրական հավատացյալ։ Նայեք, շատ մարդիկ կեսը երկու մասի են բաժանված, որի մասին լսում եմ, այնպես լեգենդներ եմ լսում, ասում է, Իրիկին եկեղեցին այսքան գումարներ ա տվել, որ փիար անի, աբսուրդ բաներ ա, ես գիտեք, եթե ոնց ասեմ, ես էլ չեմ հավատացել, որ կարա սենց բան լինի, Աստված, ես Աստծու հետ մինչև իմ բժշկվելը, Աստծու հետ մի շաբաթ կռիվ էի անում, ու իրան շատ մեղադրում, ասում էի, գոնե ես թմրամոլ չլինեի, ալկոհոլիկ լինեի, էլի տենց կռիվներ էի անում, ասում եմ, խես դու ինձ տվել, ուզում եմ, ուր ես, ուզում եմ,
Ելի բոլորը այնքան են պատմեց պատմությունը, գիտեն, ու բայց չեմ դադարում, այս վկայությունը շատ ուժեղ է, էլի աղոտ կարեցին, իմ համար աղոտ կարեցին, հենց TikTok-ի լայֆի ընթացքում ասել եմ, ու այստեղից ինչ որ մի հրաշքով սենց այդ աղոտքի ընթացքում, երբ որ ես հավատքով աղոթում եմ, ինչ որ մի բան մտավ, Վալնա, սենց ռուսերեն ասում է, այնպես ուրախության Վալնա մտավ, ես զգացի, որ բժշկվա, որովհետև այդ ընթացքում ունեի ցավեր, կախվածություն ու ես ուզում էի շուտ այդ աղոթքը վերջացնել, որ գնայի իմ թմրադեղերս առնեի, չէի հասնում, երբ այդ աղոթքից հետո այնպես հրաշք էր կատարվել, գնացել եմ Լիլիթին, աճում եմ, դե թմրա, քանի տարի ամուսնացած ես, հաստատ թմրամոլին սառը ընտանեկան վիճակում, ամեն մեկը ոնց որ իր կյանքով ապրենք, ու փոճում եմ Լիլիթին, չեմ ասում, ճանքը սերես, ասում եմ, հա, քո ասասնա, գնա, զանգել եմ ում հետ կրվացեմ ջան ջիգյարով, ահա որ ասում, էդ ինչ սեր է, էդ ինչ սեր է, ինձ բազմիցս ասում եմ, աստված ջան, Հիսուս ջան, իսկ ինչ սեր ես դու անտեսանելի անիրանալի, ոչ մայրական, ոչ երեխու, ոչ կնոջ, ոչ մի սեր չեղա, բայց քո սերը նենց խաղցրը, բժշկիր, Տեր ջան, ու ես հասկացա, որ բացի Հիսուսի սիրուց բժշկումից, թմրամոլը չի կարա բժշկվի, պտի այդ սերը պեսնի, զգա ու հավատա, ինչ ուզում ես արա, ոնց, հիմա Սատանան ինձ ամեն ձև գայթակ խղղում է, էլի ինքը քնաշի, ես իր համար այնպես մեծ թիկյա եմ, թեկուզ այն մարդիկ, որ մի փոքրիկ հույս ունեն ինձ տենալով, ծնողները ասում են, նայի Էրիկը քեզանից վատ է եղել, հիմա ինչ ձև է ապրում, ինքը, այ հիմա ես որ ոտս ծրվեմ, չէ, կասեն, ա, տեսար, որ օթեր, է օթեր, խեմ ես հիմնականում շքեղ կյանք փորձում վարել, խեմ ցույց տալիս լավ կարա մարդ ապրի, որ իրանք հոգե, ոչ թե ոգե շնչեն, այլ հոգե շնչվեն, լավ ապրելը դա չի նշանակում, որ դու չար մարդ պետի լինես, որ աստու զավակը պետի կաստյումը հակած սենց սառած, չէ, աստված մեր ամենակարող աստվածը մեր իրական հայրն է, պապամոնց է վայելի ուղղակի կորեկտերի մեջ, մի ցենզուրայից դուրս բաներ է, հա, մեկ-մեկ ջրի կանում ենք, մեկ-մեկ վիդյոներ էլ եմ գցում, տեսնում եմ սրտիս հետ, ոնց որ աստված խոսա, հանում եմ, մեկ-մեկ կան գայթակղություններ, որ վիդյոներից մեջ, բայց զգում եմ, հանում եմ, բայց երբեք ցենզուրայից դուրս բաներ չեմ անի հաստատ։ Էրիկ, իրականում զարմանալի է ձեր պատմությունը, իրականում շատ լավ կլինի, որ բոլոր այն մարդիկ, ովքեր որ ապրել են ձեր նման դաժան օրեր, փոշմանել են, սակայն որևէ ելք չեն գտել, ստանան այդ։ Այնքան հեշտ է, ուզում եմ ասեմ, այն մարդկանց, ովքեր կախվածության մեջ ես, ինչ կախվածություն ունես, որ ուզում ես ազատագրվես, շատ հեշտ է, ինձ ասում են, ապեր հալալակո կամքի ուժ, ասում եմ, ես կամքի ուժ չունեմ, աստված իմ մեջից մաքրեց էդի, ուղղակի արդեն տալիս է, տես տղա ջան, մաքրել եմ, էլի ունես ազատ կամք, հիմա մաքրելուց հետո ինձ չմեղադրես, ես չունեմ ունեց այդ ոտքի ցավը, չեմ ունեց այդ սրտիս խփոցը, այդ տկարությունը, ցավերը կրկվելը, որ ես գնամ, աստված ինձ բժշկեց, վերջ, իրանք է, որ ուզեն ի սրտե, դուք խի Սատանան չի գալի մտքով ասում գնա, հիմա ինչի կարիք ունես, ես հենց հիմա Հայաստանում ոչ մի բանի ֆինանսապես կարիք չունեմ, անկեղծ եմ ասում, ես այնենց եմ օրհնվում այդ օրհնությունները, մեջ չէ, որ ես վերջնեմ կամ ինքս ինձանով հելեմ անգրագետավարի, դե ստուդիայի հետ կապված սոցցանցի հետ ես անգրագետավարի, ոնց կամ տենց եմ բարում, ով այդ քանից գումարով վճարում, այդի աստուս է, նա իմ անկեղծ տեսակն է, որ մարդիկ, ովքեր ինձ վճարում են, տենթացը չորից տարբերում են, իսկ այն մարդիկ, ովքեր վատաբանում են ինձ, վատ կոմենտներ են գրում, իրանք ցածր մակարդակի մարդիկ են, որովհետև այն վատ կոմենտ գրողը հաստատ եմ ասում, մի հատ պլուսով ինձանից առավել չի կարա լինի, ինչ որ ասենք, տես ես քեզանից այս մի բանով ավել եմ, կասեմ ճիշտ ես, կներ ես, ուղա, վատ կոմենտ գրողը հաստատ մի բանով չի կարա, ես որ վադրությամ ես ոչ կլուբ եմ գնում, կներ չէ, որ կլուբ գնացողների իր մեկել եմ, ուղակի ես իմ ապրելակ է, ոչ կլուբ եմ գնում, ոչ իմ, ասում եմ ընկերուս, իմ կնոջս, համ ընկերուս, համ ընկերնա, իմ ամենիշնա Լիլիթ, իմ գանձնա, համ ոչ կնոջս դավաճանում եմ, ոչ ես իմ, ինչ անում եմ իմ ընտանիքի հետ եմ, էլ անում, վայելում եմ, իսկական այդ տված սերը աստծո տված, նոր եմ հասկանում, ինչ հա, նոր ասելով 3 տարի այդ իրական սերը էլի։
Դուք կործանեցիք, կարելի ասել, ձեր առաջին ընտանիքը եւ դրանից հետո սկսեցիք գնահատել ընտանիքը։ Բայց եթե հետ գնանք, տեսեք, դուք նորից այդ վիճակում եք եղել եւ նորից թմրամոլ եք եղել, որ ընտրել եք Լիլիթին եւ Լիլիթի հետ ապրելու ժամանակ եւս ապրել եք այդ կեղծ եւ պիղծ կյանքը։ Հետաքրքիր է, տեսեք, առաջին կնոջը չեմ վախենա ասել, բայց դուք բախտացնելուց հետո ինչ ուժ եք գտել ձեր մեջ, որ փորձեցիք երկրորդ անգամ։ Դե ես ինչ չեմ, ես տենց ձեր ասածին նման չեմ մտածա, որ ես եմ կործանել, ես Իրան եմ մեղադրել, ինքը ինձ եմ մեղադրել, երկուսս էլ ջահել ենք եղել, երկուսս էլ ջահել ուղեղ ենք ունեցել, չենք հասկացել, սատանան իր ուզածին հասել է։ Այդի հակառակորդը նպատակ այսօր, որ մարդիկ ամուսնանում են, դիվային աշխարհը առաջին ընտանիքներ քանդելը, հասան։ Ես տենց չեմ մտածա, որ ես եմ քանդել, դրա համար մտածել եմ թազա կյանքալեմ, պետք է ուղղվեմ։ Ու երբ որ ես Լիլիթի հետ ծանոթացա, այդ մի մոմենտ, մի պահը թմրամոլությունով չէի էլի տարված, ես խափելով, կիսատ-պռատ, ալկոհոլով էի անում, ինձ խափում էի։ Երբ որ ամուսնացա Լիլիթի հետ, էլի ոնց որ տեղս հանգստացա, սկսեցի հանգիստին, ասի արդեն կնիկ ունեմ, այսա երեխես կծանվի, ազատություն էի տվել։ Իսկ ես ոնց հասկացա, այդ ամուսնական կյանքը իմ համար չի էլի։ Բայց Լիլիթը այնքան կամքյուր, այ Լիլիթի ծնողները, ես աներոջս ու զոնքաջիս, մի հատ պաչում եմ սրտանց, որ իրանք տենց թանկ իմ աները, իմ պապա չեմ ասի, ես ունեմ երկու հատ պապա, մեկ իմ իրական Հիսուսն է, մեկն է ինձ ով որ ֆիզիկապես ուրիշին պապա չեմ, բայց իմ հալան ընկերն է, ես իրան աղջկան ընեց օրն եմ գցել, ընեց որ կարար էլի, իմ կողքն էր կանգնում ու ինքը իմ հետ հավատքով ասում էր կփոխվի, կփոխվի։ Ու այս վերջերս է, որ նոր էր եկել Հայաստան, այս վերջերս մի քանի ամսվա բանը պատմում, ասում է Էրիկ, երբ որ եկեղեցի կողմով գնում էի, ֆրացի եկեղեցին ասի, աղջիկս մեծ է, էլի Հիսուս ջան, իրանք ինձ չէ որ հավատացյալ, ուղղակի Աստուն տեղ են տվել, աղջիկս արդեն այն տարիքում է, որ մի հատ պետք է կողքը տղամարդ լինի, էլի խնդրում եմ, ինչ որ տեղ են լինի, թող քորնությամբ լինի, ճիշտ տղա աղջիկս գլուխը, ասում է ես էի մի մոմենտ Աստուս նեղացել էի, ասում է բայց նոր հասկացա, որ Աստված ճիշտ մարդի է տվել։ Էրիկ, քիչ առաջ ձեր խոսքում նշեցիք, որ շատ են մարդիկ, ովքեր որ ձեզ մեղադրում են այս կամ այն եկեղեցուն հետևելու եւ այլնի մեջ։ Ես չեմ ուզում խոսել այդ մեղադրանքների մասին, պարզապես ուզում եմ ձեզ այսպես ուղիղ հարց տալ։ Դուք հայ առաքելական եկեղեցու հետևորդ եք։ Ես հայ ավետարանական եւ հայ առաքելական կամ հայ առաքելական եւ հայ ավետարանական, ես անկեղծ ասած ես Հիսուսի հետեւորդն եմ։ Ես երբ որ ապաշխարել եմ եւ բժշկվել եմ, ես նոր եմ իմացել առաքելական անկեղծ, էլ այդքան հերո եմ եղել, որ առաքելական ավետարանական կա, ես ընդհանրապես չեմ իմացել։ Եվ երբ որ ես բժշկվել եմ, գտել եմ այն մարդկանց, ովքեր իմ համար աղոթք են արել, ասել եմ՝ տարեք ինձ այդ եկեղեցին, այդ որտեղից այդ հրաշքները, ասենց շոկի մեջ էի։ Ու երբ որ ես արդեն սկսա անկերություն անել, որը հիմա այն մարդի իմ համար աղոթել է, իմ քավորն է, ասի դու ընտանիքի անդամը պետք է լինես, Արմեն ախպերս, որ իմ համար աղոթեց, հետո եմ իմանում մարդկանց խոսալու, դրանք աղանդավոր են, դրանք, ես հասկացա, որ սա էլի սատանայի մատնը խառը, առաքելական թե ավետարանական, նույն մեր Հիսուս Քրիստոսի հետևորդն են, բայց էլի ավետարանչական եկեղեցի եւ առաքելական մարդկանց մեջ կլինեն հոգեվորների մեջ, որ կապչունի Աստուտունը բամբասանքը կտարածվի, կան էլի չար հոգեվորներ, կան հոգեվոր կարելա, բայց հոգեվոր չար չի լինում, եթե հոգեվոր ես, պետք է սաղի համար աղոթես։ Ես այսօր նկատում եմ շատ մեր հայ առաքելական եկեղեցու անդամներ, անուններ չեմ տաս, տրամադրված են այն եկեղեցում, չեմ ասում, այն մեր այն եկեղեցում, որ ես գնում եմ, ահա որ այնպես բաներ են ասում, բայց խի, ես այնպես բժշկումներ եմ տեսել, այնպես բժշկում, մի հատ այս վկայությունը ես պետք է ասեմ, որտեղ բժիշկ մարդ լացելով ինձ շնորհակալություն Instagram-ով խնդրելա, որ ես ելնեմ բարձրաձայն ասեմ, ասում է Էրիկ, երբ որ դու աղոթել ես, ասում է ես քեզ չեմ սիրել, քո վիդեոները չեմ նայել, ասում է ես խաղամոլության մեջ տարապած եմ եղել, քո վիդեոն նայել եմ, հավատքով աղոթել եմ, այդ օրվանից մինչև այսօր չեմ խաղում։ Կապ չունի դու որ ճուղն ես, կարևորը հայր, որդու եւ Սուրբ Հոգուն ընդունում ես
Իրանք աստու խոսքը նենց են քարոզում, որ հագենում ես, ոնց ենք մենք հաց ենք ոտում, պտի վիզիկապես են է, հոգևոր սնունդ ենք։ Իսկ մեր ես հայ առաքելական երկեղեցին թիվիներով, վիդյոներով եմ տեսե, տերերի տերը մեր Հիսուսն է, բայց ասեմ մեր ժողովրդան, տեր, ես միշտ հուշտ եմ, վախեցել եմ, էլի վանել են ինձ, բայց երկու առաջ մեր Էջմիածնի եկեղեցին ես միած սարկավակար, էնի ինչ գանձ էր, ժամերով Հիսուսից խոսում ենք, չենք կշտանում, պեչի մի քանի հոգի մարդկանց պատճառով եկեղեցիներին իրանց քննադատենք, մենք պետք է մեր հոր խոսքը առաջ տանենք, չենք եկել մեր եկեղեցին ա լավը, ձերն ա լավը, չէ, Հիսուսի եկեղեցին, այս սիրտն ա եւ իր խոսքն ա, այդքան բան։ Եվ կարծում եմ ամեն մարդու մեջ իր հավատքը պետք է ներսից լինի։ Այո, այնտեղ որտեղ երկուսից երեք հոգի խոսում են Հիսուսից, այդտեղ եկեղեցի ա, նա ներկա ա հաստատ։ Էրիկ, հաղորդումը սկսելուց առաջ ես ձեզ հետ զրուցում էի ու ասացի, որ հնարավոր է այս հաղորդում այս 30-ից 40 րոպեն ինչ-որ առումով ուսուցողական լինի և չակերտավոր ասեմ փրկի շատերին։ Ինչ խորհուրդ կտաք բոլոր այն մարդկանց, ովքեր որ այն վիճակում են, ինչպեսին դուք տարիներ առաջ էիք, ընտանիքներ են քանդում, ծնողներին են հասցնում, սարսափելի իրավիճակների, ինչ խորհուրդ կտաք այդ մարդկանց։ Այդ մարդկանց միջև ես խորհուրդ եմ տալիս, պետք է իրանք ուզենան այդ ամեն ինչից դուրս գան։ Ուշադրի լսեք, իմ եղբայր քույրեր, կախվածություն ունեցողներ, Հիսուսի սերը այնքան մեծ է, Աստծո սերը այնքան մեծ է, որ այդ որ մենք fake ժամանակավոր հաճույքներ ենք անում, Աստված գիտի դու ինչ հաճույքով ես սիրում ապրես, այդ դոզան, որ արհեստական ստանում եք, Աստծո սերը այնքան մեծ է, այդ դոզան չես կարում ախար, չէ, որ դու պատկերացնես Աստծո սերը, ինչ կասես, իդ ինչը կդնես, կտրորես, կջարդես, կքցես, ես կյանքիս մեջ չեմ պատկերացել, որ կարամ տենց քայլի մասին մտածեմ ու այդ բարձրաձայն խոսամ, սիրտս չցավա։ Ինքը նենց թմրադեղեր են, որ իրանց մասին խոսում ես, արդեն նստածը տեղը սիրտը կրկվում է։ Բայց ասում եմ, Աստվածա մաքրողը, ոչ մի բժշկություն, արում փոխել, այդ ռիհաբներ, ամեն տեղով անցել եմ, Ամերիկա գիտեք, քանի հատ ռիհաբ, քանի հատ գժանոց, քանի հատ հատուկ տենց, չի կարա օգնի, պետք է մի հատ հավատքով աղոթիք տիրոջը, եթե ուզում եք, Աստված մի մարդու միջոցով, ինչ որ վիդեոյի միջոցով ինքը կայցելի եւ այդ բժշկությունը կունենան։ Ուղղակի պետք է ցանկություն ունես, այդքան զուտ բան։ Էդի զուտ խորհուրդ եմ տալի ու 1000% գարանտիա եմ տալի։ Մնացածն էլ չարլեզուները, չարլեզու կխոսան, հավատացողներն էլ փրկվելու են այս հաղորդումից հետո, դուք կտեսնեք Ալայի ջան, ինչքան վկայություն ա լինելու, որ մարդիկ բժշկվել են։ Ես ձեզ խոսք եմ տալիս։ Հավատանք։ Եվ հաղորդման վերջում ուզում եմ հարցնել, թե որն է ձեզ համար բացարձակ արժեք։ Բացարձակ արժեքը, որ մարդ պետք է Աստծուն հաճելի ապրես, այդքան բան։ Պետք է, եթե դու Աստծուն հաճելի ապրես, իր օրենքներով ապրես, չի լինի տես, օրինակ մարդիկանի մոտ ամանչում են ինչ-որ լեքսիկոնով խոսան, հայհոյանքներով խոսան, այդի է բարձրաշակը, որ գիտեն դու Աստծուն, իրական հավատում են, որ դու Աստծուն շատ ես սիրում, կարող ես տես թունդ հոգևորի չեմ կարողանում այդ պահեմ, բարեր կա մի քիչ սենց խոսակցական եք ասում, հա, բայց գիտեմ ես այնքան եմ սիրում Աստծուն, որ իմ մոտ չեն կարա ռուսերեն պտի ասեմ պուտը տանեն։ Էրիկ, շնորհակալ եմ անկեղծության համար, հուսամ, որ իրականում սա կլինի ինչ-որ առումով բժշկող չակերտավոր ասեմ հաղորդում, շնորհակալ եմ, որ այսքան անկեղծ եք։
Ես էլ ձեզ եմ շնորհակալ, Անահիտ ջան, որտեղ շատ հերոստանկերություններում այսքան աստծո անունը, մեր ամենակարող աստծո անունը կարտալուս կկրճատեն իրանց համար ձանձրալի կլինի, կասեն, ես եմ ձեզ շնորհակալ, դուք օրհնվելու եք մի ուրիշ ձևի։ Դա ես իրավունք չունեմ ես բառը հասեմ մարգարյակա խոս, բայց Հիսուս այնքան է սիրում, որ ինչ չի թողի իմ խոսքը, իսկ դուք օրհնվելու եք քուրս, որ այսքան աստծո փառքը տարածվելու է այս վիդեոյի։ Սնակ ինչքան բժշկումներ լինելու։ Շնորհակալ եմ։ Աստված օրհնի բոլորիդ։ Հաուի դեպի թութութու լավան սնոտիա պաշտության հետ կապ չունի։ Թութութու 2-2 անգլերենով թարգմանած 2-2։ Այդքանը։ Առաջ իմաստ կարա էիք վերագրել, բայց 2-2-2 հանգարց թութութուն չվերագրեք սնոտիա պաշտության հետ, խնդրում եմ։ Դա մոռացել էի ասել։ Դուք լրացրեցիք ինձ։ Շնորհակալ եմ երիկ գալու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Իսկ իմ այսօրվա արտաքին տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Իսահակյան 14 հասցեում գտնվող ԱԳԱ Image Studio-ին։ Եթերում բացարձակ արժեքներ, կհանդիպենք։